Բարև բոլորին, դուք գտնվում եք Արխիդեի ալիքում, իմ ալիքում կարաք գտնեք ձեր համար տարբեր կայքեր, որոնց միջոցով կարող եք իսկական գումար աշխատել, ու ամենաառաջինը, որ ես մտածում եմ ձեր մասին, նենց վիդեոներ անել, նենց վիդեոներ ձեզ ցույց տալ, որ ամենաառաջինը ձեզ հասանելի լինի, որովհետև այս թեմայում հայերը օրինակ սկսնակ են շատ դեպքերում ու շատ քչերն են, որ արդեն գիտեն ինչի մասին է խոսքը եւ բնական բանը, ասենք որ եթե ձեր մոտ հարցեր առաջանան իմ վիդեոն նայելուց հետո, եթե հարցեր առաջանան գրեք կոմենտներում, ես անպայման կօգնեմ, դաժե առաջարկներ կանեմ եւ հարցին լուծում կտամ, ու կաշխատեմ լուծում տամ։ Այս վիդեոյում ուզում եմ ցույց տամ նոր կայք, ես այս կայքում արդեն շուտ ժամից եմ աշխատում, ուղղակի ցույց չէի տալի, չգիտեմ, այնպես մտքիս եկավ այսօր ցույց տամ, ու ինքը լոտոյա, լոտոյի տիպի կայքա, բայց ես թվում է կարա աշխատեք, հեսա ցույց կտամ սա, ու շատ հեշտ է, այստեղ գրանցվելու համար ընդհանրապես պետք է ունենալ կամ mail կամ Yandex-ի, այտենց Yandex.zen կամ Google-ի, նո Gmail ունենալ կամ Adnaklassniki բան profile ունենալ կամ Facebook-ում գրանցվածներ կամ contact-ում։ Այս 6 ձևերը կա, որոնց միջոցով դուք կարաք այդ գրանցվեք։ Link-ը կլինի ներքևում, link-ը սխմելուց հետո դուք կհայտնվեք այս site-ում, հենց սենց, այս տիպի, հենց այս profile-ում, սենց ասեմ, ու սխմում եք ռազիգրած բիսպլատնի բիլետ, այսինքն անվճար ինչ-որ մեզ բիլետ է տալի, որի միջոցով մենք կարանք գումար աշխատենք, հեսա ցույց կտամ սա, ոնց ենք անում, հա, 6 ռուբլի 71 կոպեկ ես հաղթեցի, սենց ասեմ, ու սխում ենք պալուչից, ու խոդ ռեգիստրացիա, այսինքն բան գրանցվել կամ մտնել ձեր սայթ մի կնոպկով, այսինքն մի սխմելով, մի մեկնիկի սխմելով կարաք մտնեք ձեր profile, ստեր ռեգիստրացիա չկա, սենց ասեմ, ես մտնում չերես կոնտակտ, հեսա ես բացել եմ կոնտակտի էջ, Եվա Բաղդասարյան անունով, ֆեյք էջա բնականաբար, ու ոբշեմ սենց բաներ եմ գցում, նենց աղջկա էջով արդեն ավելի հասանելի, ավելի հարմարա աղջկա էջով աշխատելու, ու ֆեյք էջ կարակ բացեք, կարակ ձեր ռեալ էջով էլ անեք, ոնց ձեզ հարմարա, ինձ հարմարա ֆեյք էջով աշխատելը այս դեպքում։ Սխում ենք վկոնտակտ, ինքը ստեղ ռազրիշից ենք տալիս, որ ինքը թողի մեր պրոֆիլով մտնենք կայք։ Հիմա փակում ենք էսի, ու տենում ենք, որ ստեղ իմ բալանսն է, այս աչի վրա, ваш բալանս, ու 6 ռուբլի 71 կոպեկ կա, ու մենք կարանք ստեղ արդեն գումար աշխատենք, ասեմ, որ գումար աշխատելուց հետո կարաք այդ գումարը, հաստատած գումարը փոխանցեք տարբեր on-line դրամապանակների, ինչպես են Payeer-ը, FreeCash-ը, միջոցով չգիտեմ որտեղ եք ուղարկելու, Yandex.zen-ի կա, Kiwi-ի կա, նաև կա միանգամից բանկային քարտ, Visa եւ Mastercard, ուղղակի այդտեղ 1000 ռուբլի է մինիմալ կեն, իսկ Payeer-ի վրա օրինակ 5 ռուբլի է, Yandex-ի վրա 5 ռուբլի, Kiwi-ի վրա 5 ռուբլի, ես հեսա ցույց կտամ, թե ոնց են գումարը հանում, բայց նախ առաջինը պետք է խաղալ մինիմում, ասենք 4 խաղ, ու ես ձեզ առաջարկում եմ մտնելուց հետո այստեղ 3 ձև կա, այսինքն 3 ինչ-որ ստավկեքի տեղ կա, առաջինը տեստոնա, երկրորդը սիլվեր, երրորդը գոլդը, գոլդը այսինքն դե բնականաբար եթե գոլդա գրած անունը, ուրեմն թանգանոցներն է, ասենք ասեմ, ուստեղ ստավկիկը 100 ռուբլից է սկսում, կարաք այդտեղ գումար ներդնեք, ներդրած գումարով աշխատեք, հեսա այդտեղ սխում եք պապոլնից, ու ուստեղ շատ տարբեր ձևեր կան բան գումար գցելու, գումարներ դնելու ստեղ, բայց ես ինքս առանց գումարներ դնելու եմ աշխատում, ընդհանրապես խաղում եմ 4 խաղ, որտեղ դնում եմ 10 կոպեկ, 01 ռուբլի, ասենց ասեմ, ու 4 խաղ հետո կարամ մնացած գումարը ինչքան մնա, այսինքն կմնա 6 ռուբլի 31 կոպեկ, հա, մեր իմ կայք, իմ պրոֆիլում կմնա 6 ռուբլի 31 կոպեկ, ու այդ 6 ռուբլի 31 կոպեկը ես կարամ հանեմ իմ Payeer դրամապանակի վրա, հեսա նոր Payeer դրամապանակ եմ բացել հատուկ այս կայքի համար,
Ու 6 ռուբլի, ասենք, 8-ից, ասենք ասեմ, բռնում եք։ Շատ հեշտ, ընդամենը մի քանի վարկյանի ընթացքում, այսա ցույց կտամ, թե ոնց են դա անում։ Եկեք ես շուտ խաղամ ես 4 խաղը ու շարունակեմ ես վիդեոն, որ չծավալվի։ Так, շարունակում ենք, հեսա սի վերջի խաղը սա, 4-րդ ստավկես արդեն, 10 կոպեկ ընդամենը ու հեսա կտենանք, ոչ, 6 ու 31 մնաց, ու սխում ենք վիպլատից, ստեղ ընտրում ենք տարբերակը, payer, ստեղ summon ենք գրում, այսինքն թիվը ինչքան գումար պետք է հանենք, 6 ռուբլի, 6 ռուբլի եկեք հանենք, կամ 6 ռուբլի 31 կոպեկ, 5.99 կգա, ստեղ 5% պահում ենք, ստեղ գալաշկեն սխում ենք, որ մենք, ուշան, ճիշտ ենք դնում մեր դրամապանակի հաշվի համարը, ասեմ, ուստեղ արդեն կոպի ենք անում ես մեր հաշվի համարը, կապիրովեց ուստեղ արդեն տեղադրում ենք, սխում ենք ադպրավից, ուստեղ ստատուսը աժդա է, երբ որ կլինի կանաչով վիպ լչնը, այսինքն գումարը փոխանցված է, ստեղ կարակ մտնեք ձեր payer ու արդեն փորձեք տեսնեք գումարը եկելա թե չէ, բայց կարամ 100% ոնց գարանտ տամ, որ այս սայթը տալիս է, անենցա որ չտայել, ասենք 100% դուք ինչ-որ մի բան չեք կորցնում, մի քանի 5 րոպե կորցնում, ասենք ասեմ, որ օթում եք տրամադրել 5 րոպեն, բայց նենց կայքերը ես ցույց տալի, աշխատում նենց կայքեր ցույց տամ դեզի, որ ռեալ աշխատում են ու կարակ այդ գումարը աշխատեք, հիմա այս գումարը կգա 24 ժամվա ընթացքում, բայց վաբշե ինձ որ եկելա, ես միշտ որ ուղարկել եմ, եկելա դետը մի ժամվա ընթացքում, նենց որ հանգիստ կարակ մտնեք ես սայթը, անունը կրուտիլկայա, ու ես 6 ռուբլիա, 5 ռուբլիա, 7 ռուբլիա, կարակ նաև եթե ձեր բախտը բերի, ասեմ կարակ կրեք, ես ստավկեքում ու ավելի շատ հանեք, հենց ասեմ, օթից փողի ձևա, այսի ու ես մսաղին հասանելի կերպով ես բացատրեցի, եթե կլինում ինչ-որ հարցեր, գրեք կոմենտներում կպատասխանեմ, կօգնեմ, ու եթե սենց սայթեր ուզում եք, հենց շատ դժվար ա սենց կայքերը ճարել է, հիմա շատ քիչ ա, բայց կաշխատեմ ճարեմ, եթե ձեզ հետաքրքիր կլինի։ Շնորհակալություն վիդեոյի դիտման համար, դրեք լայքեր, գրեք կոմենտներ, պատպիսկայեք եթե չեք եղել, սպասեք նոր վիդյոների, հաջողություն։